Բարևձ ձեզ, հարգելի հայրենակիցներ, եթերում Նոյան Տապանն է։ Տաղավարում հյուրընկալել եմ 44-օրյա պատերազմի մասնակից երիտասարդ գործարար Բաբկեն Մայանցին։ Բարևձ ձեզ, Բաբկեն, շնորհակալ եմ, որ մեր տաղավարում եք։ Մենք այսօր հանդիպել ենք, որպեսզի մի փոքր ինֆորմացիոն հաղորդում կազմակերպենք այն մարդկանց համար, ովքեր հիմա աջակցության և օգնության կարիք ունեն, դրանք Արցախից փախստականներ դարձած մեր հայրենակիցներն են։ Եվ դուք այստեղ եք, որպեսզի ներկայացնեք ձեր գործընկերներին ազգությամբ ռուս գործընկերներին, որոնք այս պահի դրությամբ օգնում են արցախցիներին և պատրաստ են շարունակել այդ աջակցությունը, որքան որ հնարավոր է։ Մի փոքր մանրամասնեք, ինչ ծրագիր է, ինչ է կարել, որքան ընտանիքների է կարողացել աջակցել և ընդհանրապես ինչպիսին է լինելու հետագա ձեր գործունեությունը։ Նախ ասեմ, որ առաջին փուլը, այսպես ասած, օգնության ցուցաբերման առաջին փուլը ոչ թե եղել է ընտանիքների, այլ ինդիվիդուալ, այսինքն ամեն մարդուն ինչ որ հաց, ջուր, այսպես մոտեցում ա եղել, ու մոտ 3000 մարդու մասին ա խոսքը էլի, այսինքն ու դա հնարավոր էր 3000 մարդու բաժանել, բայց ես տեղում բաժանողը չեմ եղել, ես ուղղակի այստեղ կազմակերպել եմ, դա ուղարկել եմ ու բաժանվել ա այնտեղ արդեն տեղում մեր ընկերների կողմից, բայց հաջորդ փուլով արդեն պլանավորում ենք հենց ընտանիքների օգնենք, թե տան վարձ վճարելու հետ կապված, թե հագուստ, ով ինչի կարիք որ ունի, քանի որ մեր մասշտաբները այդքան մեծ չեն, մենք կկարողանանք ինձ թվում ա ինդիվիդուալ մոտեցում ցույց տալ, ասենք ով ինչի կարիք ունի, որ չմսխվի էլ էլի, մենք լավ գիտենք, որ փորձ կա տենց, որ նաև կարան օգնության համար դիմեն մարդիկ, որոնք իրականում օգնության կարիք տենց չունեն, այսինքն մարդ ա գալիս, մենք նաև անշարժ գույքով ենք ջեր զբաղվում, ասենք շատ բարձրակարգ բնակարան ա խնդրում իր համար գտնել, որ ինքը վարձի էստեղ, ասենք ու այդ մարդը հնարավորության դեպքում շատ հնարավոր նաև նույնպես ցանկանա օգտվի այդ օգնության հնարավորություններից։ Այսինքն միջև չճշտեք։ Դե մենք ունենք այդ հնարավորություն, ասենք եթե խոսքը վերաբերում ա բրդուճներ բաժանել մարդկանց, 3000 չէ, 30000 մարդու կարելի ա բաժանել, դա էական չէ, այդ մարդը կուշտեր թե սոված այդ պահին էլի, բայց եթե խոսքը վերաբերում ա իր տան վարձը փոխատուցելուն կամ ասենք իր համար ինչ-որ ուրիշ հարցերում օգնություն ցույց տալ, որ ավելի գլոբալ բաներ են, դրանք մենք նախընտրում ենք, թողենք ինդիվիդուալ մոտենանք, ասենք կարանք 20 ընտանիքի օգնենք, օգնենք 20 ընտանիքի, ու մեր ռուս նաև հայ գործընկերներ, որոնք նույնպես մասնակցություն ունեն այս ամեն ինչին, իրանց որակը շատ բարձր առաջի հերթին ինձ թվում ա նրանով, որ իրանք շատ չեն ցանկանում, որ նույնիսկ ես չկարողացա իրանցից ստանալ համաձայնությունը, որ գնամ տամ ձեր անունները, մարդիկ ուղղակի փող ուղարկում են, ասում են մենք ուզում ենք մնանք անհայտ, դու այդ փողի շրջանակներում քեզ վստահում ենք, ճանաչում ենք թե գործով, թե ընկերական։ Իսկ ի՞նչն է իրենց դրդում, որ մասնակցություն ունենան այս գործընթացին, դա ինչ որտեղ իրենք այս ամենի հետ կապում են իրենց իշխանությունների մոտեցումը և ինչ որտեղ մի քանի ֆակտոր կա, դրանց մեջ հաստատ մտնում ա նաև են, որ իրենք մեղքի զգացում ունեն իրենց պետության առումով, հա, թե պետությունը իրենք հասկանում են, որ համաչափ չի եղել Ռուսաստանի օգնությունը Հայաստանին, ես նաև Արցախին, ես ամբողջ իրավիճակում համաչափ սպասելիքներին նկատի ունեմ, իսկ սպասելիքները համարյա 100%-ով արդարացի էին, ու իրենք փորձում են ինչ-որ կերպ կոմպենսացնել, ես էլ իրենց հասկանում եմ, մենք դա հետ կապված շատ ենք զրուցում, այդ մարդիկ չեն ուզում, որ ռուս ազգի կամ ռուսական պետության նկատմամբ հայ ազգի վերաբերմունքը փոխվի, իրանք մտածում են, որ նույնիսկ եթե կառավարությունները այս պահին հաճելի չեն մեզ, նրանք հավերժ չեն ու չարժի ասենք վերցնել ու ամբողջ ազգի պետության նկատմամբ թշնամանքով լցվել,
մենք գիտենք, որ թշնամին այդքան ատելի չի լինում, ինչքան ընկերը, որը որ դավաճանում է քեզ, կամ դու քեզ ամեն դեպս դավաճանված ես զգում։ Հիմա կարողջությունը ընդհանուր զլմներով ու չգիտես մարդիկի իր մեջ խոսում են, դա իրևս իրանից կարողջությունն է ներկայացնում, ինձ թվում է։ Ամբողջը գնում է նրա վրա, որ Ռուսաստանը վատն է, միշտ էլ սենց է եղել, պատմությունը կրկնվում է եւ այլն եւ այլն։ Նու ես էլ այդ իմ ընկերների հետ միասին միշտ խոսում ենք նրա մասին, որ այն պատմությունը, որի մասին մենք խոսում ենք, ասենք 100 տարի առաջ, այդ պատմությունը առաջին հերթին կործանել է հենց Ռուսաստանը, հետո նոր կամ հավասար, ասենք, էլի Հայաստանը կամ եւս էլի պետություններ ու ազգեր, որոնք որ այսպես թե այնպես հույս էին դրել Ռուսաստանի վրա։ Այսինքն ֆոնը ընդհանուր ատելության փորձում են այդ մարդիկ մեղմեն, ես էլ ինչով կարողանում եմ իրանց օգնում եմ, ես ռուսամետ չեմ, ամերիկամետ չեմ, ում հետ ձեռը տալիս այդ պայն, պետք է համագործակցել, եթե դու պետության քաղաքականություն ես ներկայացնում, բայց ազգերի մեջ բարեկամությունը պետք չի փչացնել ու թույլ տալ այդ ֆոնը, նույնիսկ հիմա անենց բանկը։ Այսինքն մի փոքր էլ սա ինչ որտեղ քաղաքական բնույթ է կրում։ Այո, ինչու ոչ։ Ինչու ոչ։ Մի մայր ես միշտ նպատակ ունեք բարեգործության միջոցով վերականգնել նաև ռուս ժողովրդի հանդեպ ունեցած ժողովուրդը, տեսեք, ժողովուրդը ինքը Ռուսաստանում 150 միլիոն մարդ է ապրում, որից 70%-ն են ռուս։ Այդ իշխանությունները մեզ էլ են հիշեցնում, թե այնտեղ մենք որքան հայություն ունենք, այնպես չի որ։ Ես հասկանում եմ, խոսքը վերաբերում է նրան, որ մենք կոնկրետ հայերս, մենք սովորություն ունենք վատը տեսնելու, նկատելու ու ֆիքսվելու դրա վրա, ասենք։ Բայց մենք ունենք լավ է շատ նվիրվելու հատկությունը, որ շատ ճիշտ եք ասում։ Հիմա մենք որ մեր մեջ այսպես արդեն դրել ենք, որ ռուս ազգը մեր ընկերն է, գնում ենք 15 միլիոն ռուս ապրում ու մարդ ապրում Մոսկվայում, 2-3-ը մեզ դուր չեն գալիս, ասում ենք, էտ ինչ ազգ են ռուսները, այտենց որելներ հայերը, բայց ինչ մարդ կլնեն, այտենց չի կարելի մոտենալ։ Համ ընդհանուր առմամբ դրական մտնոլորտ է, դու քեզ ընդեղ չես զգում վատ, այնենց ռուսները իհարկե Հայաստանը միած ավելի լավ են զգում, անհամեմատ դա չի քննարկում, ռուսներն իրանք էլ են ասում, իրանք նույնիսկ ինչ որտեղ վատ են զգում, որ դա պարզապես մի փոքրիկ քայլ է այս իրավիճակում, այդ չեմ կարող ասել թշնամանք, բայց ամեն դեպքում ապելությունը պետք է կանխվի։ Հիմա այդ նույն ապելությունը արդեն 30 տարի նույնիսկ հայերի, հայաստանցիների եւ արցախցիների մեջ էր մտցվում, ու հիմա նույնիսկ հայերի մեջ մարդիկ կան, որ ասում են, որ Արցախից եկածների հանդեպ նենց էլ չի, տենց խեղճեն, շատ էլ մի թփրտացեք ձեզ, որ իրանք լավ էլ մեզանից միշտ էլ լավ են ապրել, միշտ էլ ձրի են ապրել նույնիսկ շատերը։ Այս մոտեցումը իմ համար ընդունելի չի, ու ես ինչքան որ կարողանամ այդ ապելության մտնոլորտը իմ հնարավորության սահմաններում պետքա մեղմեմ։ Հեռախոսահամար կթողնեք եւ ովքեր կարող են ձեզ դիմել։ Բոլորը, բոլորը ցանկանում։ Հեռախոսահամար 077 00 0608։ Սա ձեր հեռախոսահամարն է եւ նրանք ովքեր մեր հաղորդումը լսում են, հիմնականում Արցախից եկած ընտանիքներով այդ փախստականները կարող են դիմել։ Քանի որ ես գիտեմ, դուք նաև անշարժ գույքի գործակալություն ունեք, ինչպես է կարողացել կարգավորել այդ հարցերը, դիմել են ձեզ, բնակարաններ եք ունեցել ազատ, եւ գների հետ կապված, վարչակալության գների հետ կապված ինչ կասեք։ Ճիշտն ասած, չեմ կարա ասեմ, որ գները աճել են, կարամ ասեմ, որ գները չեն իջել, այսինքն ռուսների գալու ժամանակ գները հստակ աճել էին, մարդիկ իրանց տնվորներին հանում էին դուրս, տեղը ռուսներին են ընդունում երրակի, քառակի, շատ ժամանակ ընկակի։ Հիմա էլ ասում են, որոշակի մարդկանց հանում են արցախցիներին տեղավորելու համար։ Դա տեսեք, նման օրինակ ունեցել եք։ Փոքր է։ Այո, ունեցել եմ։ Նույնիսկ 3 աղջիկ, որով աղջիկ ասած 35-40 տարեկանի մասին է խոսքը, որոնք միասին տուն էին վարձում, իրանցից մեկը արցախցի էր նույնիսկ, բայց տանտերը իրանց բոլորին է խնդրել տնից դուրս գալ, որովհետև 2 օրվա ընթացքում միջալոց, որովհետև ինքը ուներ Արցախից բարեկամներ, որոնց պետք է այնտեղ տեղավորել, դրան ոչ մեկ չի հավատացել։ Ես չեմ կարացել դա ճշմարտությունն է թե չէ, բայց այսենց լսում ենք, այսենց կարծիքներ կազմում ենք, բան ենք անում, բայց ամենայն դեպս նայեք ինչի մասին է խոսքը։ Գլոբալ նման բան չկա, որ այսենց համատարած, ոնց որ ռուսների գալու ժամանակ համատարած խնդիր առաջացավ, սկսեցին թանկացնել, հիմա նույնը չկա։ Հիմա ուղղակի թանկ են գները եղել, դրանք մնացել են ու տենց։ Ու հիմա շատ տարբերություն կա, այն ժամանակ ասենք բոլորը գիտեն, որ գալիս են հիմնականում վճարունակ ռուսներ, հետո ռուսները մեր ընկերներն են, բայց մեր աղբերները չեն, ոնց որ էլի մենք պարտավոր չենք ռուսներին կարողա մեր հաշվին մեզնից փոկելով մի բան անել, ասենք ոնց շուկայա վсё գները բարձանում է, որովհետև պահանջարկը բարձանում է։ Արցախցիների հետ կապված նման բան ես չեմ նկատել։
ոչ միայն ես, մեր գրասենյակը նման բան չենք տեսել։ Իսկ դուք ինքներդ ունեք բնակարաններ, որ նրանց եք հատկացրել։ Հա, բնականաբար, ամեն օր էլ ինչ որ տարբերակներ հանձնում ենք մարդկանց, անսահմանապակ չի այդ ռեսուրսը, հա, որովհետև բնականաբար շատ հիմա ավելի մեծ է պահանջարկը ոնց որ քան 1.5 տարի առաջ ռուսների գալու ժամանակ եղավ։ Հիմա ուղղակի մի հատ լավ բան կա, եթե ռուսների 5% կարող է ցանկություն հայտնել Երևանից դուրս ապրելու, արցախցիների, եթե ոչ ցանկություն հայտնողները, համենայն դեպս համաձայնվողները Երևանից դուրս ապրելու, անհամատ ավելի շատ են, գուցե 30-40% մարդիկ համաձայնում են, իհարկե ոչ հեռավոր Երևանի մերձակա գյուղերում։ Բաբկեն, սովորաբար ծրագրերը լինում էին կարճաժամկետ և հետո երկարաժամկետ։ Ձեր այս ծրագիրը ինչպես եք նախատեսել, ինչքան ժամանակ կարող եք աջակցությունը ձեր… Այսպես ասեմ, ես նույնիսկ չեմ էլ նախաձեռնել սա, սա նախաձեռնել են հենց իմ ընկերները, ու ես անգամ որպեսզի նախ ծանրաբեռնվածություններ կա էլի, ասենք ես չեմ կարող էլի գործերը թողել, միայն բարեգործությամբ զբաղվել, որովհետև դա իհարկե հիմա շատ անհրաժեշտ բան է, բայց գործը եթե կանգնեց էլ բարեգործություն էլ չեն կարող անենք էլի։ Ես նույնիսկ փորձել եմ կապի հանեմ այդ մեր ընկերներին անմիջապես մարդկանց հետ, ում որ իրանք կարող են օգնել, այսինքն միանգամից դու օգնի, համ վստահությունը, ասում մարդը Կանադայից ուզում է փող ուղարկի, ասում է ես կարամ աղբեր $250 ուղարկեմ, ինչ որ մեկը տեսով կա, ասենք դու բանար, ասում աղբեր դու ուզում ես, որ ես ասեմ դու ով ես, ու եթե ուզում ես կոնտակտներդ փոխանցեմ, դու համ իրան միանգամից ուղարկի, համ այդ մարդը իր շնորհակալության խոսքն է ուզում քեզ հայտնի, էլի ու մենակ ինքնա, որ կամուկացի մեջ է, մյուս բոլորը կտրականապես մերժում են, գուցե նաև մտավախություն են, որ մի անգամ որ անես, հետո կարող անդադ զանգեն, ուզեն, բան չգիտեմ, ասենք ինչ մտավախություն կա, թե կամ ինչն է պատճառը, որ թենց հստակ չեն ուզում, ասենք ինչ որ կապի դուրս գալ։ Լավ, եթե նորից ամփոփենք, փաստորեն 0770006008 սա ձեր հեռախոսահամարն է, արցախցիները եթե մեզ դիտում են և լսում են կամ նրանց հարազատները, եթե որոշակի օգնության կարիք ունեն, կարող են դիմել ձեզ, հնարավորության սահմաններում դուք նրանց ձեր օգնությունը կտրամադրեք։ Երկարաժամկետ ու կարճաժամկետը չեմ կարող ասել, քանի այդ մարդիկ ուզում են, քանի այդ մարդիկ պատրաստ են, ես զանգեմ ռուս մարդկանցից, առայժմ կա ակտուալ է, ասացիք երկրորդ փուլը ձեր համար, դուք այդ երկրորդ փուլին պատրաստ եք։ Այո, շատ այդպես ճիշտ է։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ։ Ես եմ շնորհակալ։ Ամեն դեպքում կտեսնենք, եթե հեռախոսազանգեր կլինեն շատ ավելի լավ, ինչքան որքան կարողանաք դուք աջակցել, ավելի եւս լավ։ Այսօր այսքանով ավարտենք, եթե կարիք կլինի, այս հարթակում նորից կհանդիպենք։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, եւս մեկ անգամ հիշեցնեմ, 0770006008 Բաբկեն Մայանցի հեռախոսահամարն է, նրանք ովքեր իրենց ընտանիքներում ունեն արցախցիներ կամ որոնք դեռ օգնության կարիք ունեն աջակցության, ամեն դեպքում զանգահարեք այս հեռախոսահամարով, երիտասարդ գործարարը իր ռուս գործընկերների հետ կփորձեն ձեզ օգտակար լինել։ Հետևեք զարգացումների, մնացեք խաղաղությամբ։